Ոստիկանությունը նաև Տավուշի պարեկները շարունակում են պայքարը ապօրինի ծառահատումների դեմ։ Մայիսի 14-ին Դիլիջան քաղաքի Թբիլիսյան խճուղում նրանք կանգնեցրել են Շանսի մագնիշիմի մեքենա։ Ստուգման պարզվել է, որ այն բարձված է 2.2 մետր, շուրջ 15 խորանարդ մետր տախտակներով։ Վարորդը հայտնել է, թե ում է պատկանում փայտը, ներկայացրել անհայտ ձեռնարկատերի անվամբ փաստաթղթեր, սակայն փաստաթղթերի եւ փաստացի տեղափոխվող տախտակների միջև անհամապատասխանությունն առկա էր։ Մեքենան բեռով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Դիլիջանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։